Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հունվարի 28-ի համար բոլոր տարվա ծնված նշանների համար։ Տեսնենք մեզ բոլորիս ինչ է սպասվելու այդ օրը։ Գնանք առնետների։ Ինչ է սպասվում առնետներին հունվարի 28-ին։ Հարգելի առնետներ, այդ օրը ուրախ եք, այստեղ կարող է հիվանդանոցից ձեզ ուրախացնեն, ինչ-որ լուր ուրախացնի, կարող է անսպասելի լուր է ձեզ համար դա, որը ձեզ շատ է ուրախացնում, կամ դուք հետո ոչ է կտրուկ քայլ կարող եք անել, ինչ-որ դրանից հետո, լսելուց հետո, գուցե այստեղ հղիության մասին են ձեզ ասում, գուցե անալիզի պատասխաններն են, որ հիանալի է ձեզ համար, ինչ-որ մի բաներ են, էմոցիոնալ կլինեք, հաջողություն ունեք այդտեղ ձեր գործերում, ամեն ինչում ինչ-որ անեք, եւս հետո առաջ խաղացում ունեք, զարգացում ունեք ձեր գործերում, ձեր անձնական հարաբերություններում, ինչ-որ կա, ձեզ մոտ, որը որ կանգնած էր, որը որ շարժ է պետք։ Եվ օրվա վերջ կմտածեք, կամ ինչ-որ մեկի մասին եք մտածելու, կամ ինչ-որ բանի մասին եք մտածելու, խորելու եք, այդպես, նստելու եք եւ մտածեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հունվարի 28-ին։ Հարգելի ցուլեր, տարվա ծնված ցուլերին է սա վերաբերվում։ Այդ օրը ճանապարհ եք գնալու կամ երկար այնտեղ կամ երկար է ճանապարհը կամ գնալու եք այնտեղ մնաք, նաև կարող գիշեր եք մնում եւ ուշադրություն դարձրեք նաև մեքենայի սարքին վիճակին, որ ուղղակի ձեզ չկանգնացնի ճանապարհին։ Նաև մտածմունքների մեջ եք լինելու այդ օրը ինչ-որ մեկի մասին կմտածեք կամ ինչ-որ բանի մասին կարող եք մտածել, սպասում եք
Սպասում եք չկա դրա համար, այնտեղ երկար գնացել մնացել եք, սպասում եք դեռ չկա։ Պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, որոնք որ պետք է անեք, դա կարող է լինել ուսման կենտրոն, բժշկական կենտրոն եւ այլն։ Եվ ոչ մի բան չեք կարողանում անեք, միգուցե պետական հիմնարկության հետ է կապված է ոչ է տղայից։ Ոնց որ այդ տղան դեռ չկա եւ դուք չեք կարող ոչինչ անեք։ Պետք է սպասեք իրենից լուր, իրենից տեղեկատվություն, որ հետո նոր կարողանաք անել այն ինչ որ ուզում եք անել։ Այդ չի ստացվում այդ օրը։ Դե եթե այդ օրվա ընթացքում այդ տղան ձեզ ինչ-որ մի բան ասի, ապա այո։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վագրերի։ Ինչ է սպասվում վագրերին հունվարի 28-ին։ Հարգելի վագրեր, այդ օրը պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, պետք է գնաք զբաղվեք դրանով։ Դա կարող է լինել ուսման կենտրոն, բժշկական կենտրոն, այնտեղ կարծես թե սպասում եք։ Սպասելու եք, որ ձեր գործերը առաջ տանեք, սպասելու եք, որ զարգացնեք ձեր գործերը։ Հնարավոր է երկար ժամանակ պետք է այնտեղ մնաք, հնարավոր է կարող ժամերով այնտեղ պետք է մնաք, կամ հստակ ժամ եք պայմանավորվել եւ գնացել եք, դեռ սպասում եք իրենց, որ գան։ Նաեւ այդ օրը ինչ-որ մի բան է դանդաղում, ինչ-որ մի բան է կանգնած, դեռևս առաջ չի գնում, օրվա վերջ արդեն։ Եվ կտրուկ քայլ կարող եք անել, կամ դուք եք սպասում, կարող առավոտյան դեռ սպասում եք։ Եվ կտրուկ քայլ եք անում։ Կամ անսպասելի ինչ-որ մի բան կլինի, կարող է տեղից իրար գա, տեղից շարժվի այն ինչ-որ չէր ստացվում անել, մեկ է կարողանաք դա անել արդեն։ Դուք կգնաք, ոչ միտեղ երկար կմնաք, հետո ոնց որ կասեք, վայ, ես ինչքան երկար մնացի ու ոնց որ կգնաք տուն կամ եթե ձեզ մոտ կան ինչ-որ մարդիկ, երկար մնան, հետո այդպես ոնց որ կտրուկ կարող է եկել վերկանան ու գնան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք նապաստակների։ Ինչ է սպասվում նապաստակներին հունվարի 28-ին։
Հարգելի նապաստակներ, այդ օրը հանկարծակի լուր կլսեք, նաև բարի լուր, լավ լուր կլսեք, ոմանք ընդունում են աշխատանքի, ոմանք կարող այդ լուրերը աշխատանքից է, նաև կարող է պետական աշխատողից եք ինչ-որ լուր սպասում կամ հանդիպում կարող եք ունենալ այդ օրը, նաև սա հարցազրույց է։ Ինչ-որ մի բան փակ է այդ օրը, չեք կարողանում անել, մտածմունքների մեջ եք ընկնելու, բայց կամ ժամանակին եք վիճել, դրա համար չի ստացվում, ինչ-որ բան եք ուզում անել, դա կապված այդ վեճի հետ, կամ կարող եք վիճել, կամ վիճել եք դրա համար այդ պահին փակա, այդ չի լինում, կամ կարող եք վիճել, որպեսզի այն ստացվի, եթե ինչ-որ մի տեղում եք, պետական հիմնարկությունը կամ ինչ-որ մի բան է, միևնույնն է, պետք չի։ Եվ այդ օրը խոչընդոտներ կան նաև, որից էլ որ էմոցիոնալ կլինեք, գուցե, դա համար եմ ասում, պես չի վիճել, որովհետև անհնարին է, այդ օրը դա չի բացվում, այդ օրը դա չի ստացվում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վիշապների։ Ինչ է սպասվում վիշապներին հունվարի 28-ին։ Հարգելի վիշապներ, այդ օրը հիվանդանոցում ինչ-որ մեկը կա կամ տանը բարկած է ոչ մեկը, հիվանդ է բարկած է կամ դուք եք հիվանդ բարկած եք։ Նաև կարող գնալ հիվանդանոց, որ ընտանիքի անդամ է։ Նաև այդ օրը տան հետ կապված ոչ հարցեր կան, հնարավոր է հյուր եք ընդունում, հնարավոր դուք եք գնում հյուր կամ առիթ է, կամ հիվանդին դուրս են գրում եւ բերում են տուն եւ այդպես առիթ եք նշում։ Նաև այդ օրը ոչ մասնագետի կարող եք հանդիպել տան հետ կապված, դա կարող է լինել նաև ոչ մեկ ով որ գայս է տուն է սարքում, տան մեջ իրերը, կամ կարող է տունն է զարդարում, եթե առիթ է, միգուցե ձեր ծնողն է, ձեր հայրն է, իրեն եք տուն բերում օրինակ, կամ ձեր ամուսինն է, տարեց անձնավորություն է, կամ պապին է։ Նաև սա կարող է լինել տան մասնագետ, ով որ տուն է ցույց տալիս, բրոկեր։ Այդ օրը նաև ինչ-որ մի բան փակ է, չի ստացվում, կախված է դա ձեր զույգից եւ նաև կամ խնդիրը զույգի հետ է կապված, ձեր սիրելիի, օցերի պատճառով դա կարող է լինել, օցերի պատճառով ինչ-որ մի բան չի ստացվում, չեք կարողանում հաշտվել, չեք կարողանում իր հետ խոսել, չեք կարողանում իրար տեսնել։ Այդ օրը նաև ոմանց տանը այստեղ ընտանիքում շատ կարևոր միջոցառում է, կարևոր ինչ-որ բան է տան հետ կապված կամ ամուսինների, նաև ոմանց կարող են հրավիրել հարսանիքի, ոմանց հարսանիքն է կամ պատրաստվում եք հարսանիքի, որ գնաք, ոմանց ամուսնության առաջարկ կանեն, բայց եթե հարսանիք հետո ունեք խոչընդոտներ եւ խոչընդոտներից հետո ինչ-որ մի բան է ուշանում 2.5 ամիս, կամ այստեղ ինչ-որ մի բան հետաձգում եք հարսանիքի հետ կապված կամ դիմացինն է հետաձգում, կամ ինչ-որ բան է այստեղ կապված գործարքի հետ, զաքսավորման հետ, կամ ձեր զույգի հետ, պետք է դեռ մնա 2.5 ամիս էլ, հետո նոր գատուն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնանք օձերի։ Ինչ է սպասվում օձերին հունվարի 28-ին։ Հարգելի օձեր, այդ օրը կամ հանդիպելու եք ձեր տարիքի որևէ մեկի հետ, հա, ձեր տարեթվի ծնված, կամ սա օձեր են, որոնք որ այդ օրը օծություն կանեն, նախանձություն, չար խոսակցություններ, բամբասանք, այդպես վերաբերմունք ձեր նկատմամբ, նաև հետո կարող եք հանդիպել ոչ կնոջ, որ ձեզ շատ է սիրում, բայց նաև այստեղ չի բացառվում, որ այդ կինն է օձը, դուք իրեն ուրիշ ձև եք ընդունում, չեք պատկերացնում, որ նա այդպիսին է, բայց նա կարող է լինել նաև օձ, չի բացառվում։ Եվ այդ օրը ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ կգան ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձիերի։ Ինչ է սպասվում ձիերին հունվարի 28-ին։ Հարգելի ձիեր, այդ օրը գումար եք ստանալու կամ գումար կծախսեք։ Նաև գործերը կզարգացնեք, առաջ կտանեք, սա կարող է գումարի հետ էր կապված, սպասում եք գումարը կարևոր գործեր առաջ տանեք կամ գործերը առաջ է գնում, ամեն ինչ լավ է եւ դրանից է գումար եք վաստակում։ Եվ այդ օրը ոմանց սերկ խոստովանեն կամ դուք սերկ խոստովանեք ինչ-որ մեկին, ձեզ սիրված կզգաք, որ ձեր գործերը առաջ են գնում, ձեզ սիրված կզգաք կամ ձեր հարազատների շրջապատում կլինեք։ Նաև այդ օրը հեռախոսազանգ ունեք եւ կամ առավոտյան քնից շուտ եք արտանալու կամ այստեղ երեկոյան եք ուշ քնում արդեն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այծերին։
Ինչ է սպասվում այծերին հունվարի 28-ին։ Հարգելի այծեր, այդ օրը հաջողություն ունեք ձեր գործերում, ձեր բիզնեսում, այն ինչ որ դուք այդ օրը կանեք, նաև ձեզ սիրված կգաք դրանից, որ դա ստացվեց ձեզ մոտ, սիրտն է ուրախ լինում։ Նաև սա սիրո խոստովանություն է, կամ դուք կանեք, կամ ձեզ կանեն, կամ այստեղ դե ոնց որ հաջողություն դա նաև ոնց որ ինչ զգացմունքներ դուք ունեք, նաև նա ունի ձեր նկատմամբ։ Դա այդպես կարող է նաև լինել այստեղ հաջողությունը։ Օրվա ընթացքում եւս էլի հաջողություն ունեք, նոր դռներ են բացվելու ձեր առջև, նոր հնարավորություններ են բացվելու ձեր առջև։ Եվ այն ինչ որ կանգնած էր, ոնց որ դա կսկսեք ի վերջո առաջ տանել։ Յուրաքանչյուր բան, ինչ որ կանգնած էր ձեզ մոտ, կկարողանա դա առաջ գնալ, առաջ տանել։ Եվ երեկոյան հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղամարդու հետ, սա տարեց տղամարդ է, նաև կարող է լինել մասնագետ, ինչ որ մասնագետ է։ Ձեր հայրը, ձեր ամուսինը մի խոսքով ինչ որ մեծ մարդ։ Նաև ուրախ կլինեք, տրամադրությունը բարձր կլինի, երեկոյան գիշերը ինչ որ մի հարցի հետ կապված ելք եք փնտրելու։ Ինչ որ մի բան է այստեղ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կապիկների։ Ինչ է սպասվում կապիկներին հունվարի 28-ին։ Հարգելի կապիկներ, այդ օրը հանկարծակի լուր կլսեք, նաև կարիերայի մի փոքր բարձրացում է, կարող է կարիերայի հետ է կապված, առաջ խաղացում ունեք մի փոքր, նաև կարող է թե պատվերով եք աշխատում, ոնց որ այստեղ եւս պատվերներ կարող եք ունենալ։ Երկար սպասված նամակ է, ոչ է մասնագետից, դա կարող է լինել փաստաթուղթ է, որը եւս կարող մասնագետից է, կամ ստանում եք, հետո գնում եք մասնագետի մոտ, տեսնեք այդ ինչ փաստաթուղթ է եւ այլն, որ ճշտեք։ Ինչ որ մի բան է կանգնած, դանդաղում, որը կարող է ձեր տրամադրությունը գցել։ Դա որ ինչ որ մի բան կանգնած է դեռ, ինչ որ առաջ չի գնում։
Եվ ուշադրություն պետք է դարձնել ձեր առողջությանը այդ օրը, նաև դա կարող է լինել գերհոգնածություն։ Եվ երեկոյան գիշերը ուրախ եք, բարձր տրամադրություն ունեք, էներգիայով կլինեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ակաղաղներին։ Ինչ է սպասվում ակաղաղներին հունվարի 28-ին։ Հարգելի ակաղաղներ, այդ օրը հիվանդանոցում այստեղ ինչ-որ մեկը ունեք կամ արթնանում եք արդեն իսկ հոգնած, այդպես, կամ գլխացավով ուշադիր եղեք, նաև հանդիպում կամ շփում կունենաք ոչ տղայի հետ կամ գնում եք բժշկի, այդ օրը հանդիպում եք ոչ տղային։ Օրվա ընթացքում որոշ խոչընդոտներ կան, պետք է կարողանաք հաղթահարել, այստեղ չի երևում խոչընդոտը ինչից է։ Նաև հիվանդանոցի հետ կապված այստեղ եւս հաջողություն ունեք, կարող է դուրս են գրում այն մարդուն, ով որ հիվանդանոցում է, կամ նաև դա ինքս ձեզ հետ է կապված, հա, ինչ որ եթե վատ եք զգում ձեզ, ապա կապակինվեք, ավելի լավ կզգաք ձեզ։ Եվ երեկոյան կամ շուտ եք պարկելու քնելու կամ մի փոքր կարող է ուշ պարկեք քնելու եւ բավականին էմոցիոնալ նաեւ կարող է լինել իրիկունը, ինչ որ մի բան ձեզ կարող բարկացնել կամ ուրախացնել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք շներին։ Ինչ է սպասվում շներին հունվարի 28-ին։ Հարգելի շներ, այդ օրը գումար կամ կծախսեք կամ նաև գումար կստանաք։ Օձեր կան ձեր շրջապատում, նախանձ մարդիկ, չար մարդիկ, նաև այդպես կարող են վերաբերվել ձեզ, սեղանի շուրջ եք նստելու այդ օրը, ոմանք աշխատանքի կարող են ընդունվել կամ աշխատանքի հետ կապված ինչ-որ
ելք եք փնտրում, կամ աշխատանք եք գնում փնտրելուն, կամ ուզում եք շուտ դուրս գահք, ինչ-որ մի բան է, որը ելք եք փնտրում, ու ինչ-որ մեկը գա ձեր տեղը աշխատի այդ պահին։ Նաև դա կարող է հանդիպում է պետական աշխատողի հետ, կամ ելք եք փնտրում, որ տվյալ անձնավորությանը հանդիպեք այդ օրը։ Բիզնեսի հետ կապված կարող ինչ-որ մի բան է արագ են պատվիրել, եթե պատվիրով եք աշխատում եւ ելք եք փնտրում, թե որտեղից գտնեք այդ ապրանքները, որպեսզի կարողանաք հասցնել իր պատվերը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վարազների, խոզերի։ Ինչ է սպասվում վարազներին հունվարի 28-ին։ Հարգելի վարազներ, խոզեր, այդ օրը ոչ է նամակ կստանաք, ոչ է փաստաթուղթ կարող եք ստանալ նաև, ինչ-որ մեկ այդ նամակագրական կապի մեջ լինեք, օցեր կամ բամբասանք, խոսակցություն, նախանձություն, չար լեզուներ, այդպեսի վարքագիծ նաև ձեր նկատմամբ, նաև օրվա ընթացքում երկար սպասված ոչ է տեղեկատվություն կստանաք, նաև եւս փաստաթուղթ է, ինչ-որ մի ծրար կարող է լինել, ինչ-որ փաթեթ կարող է լինել, Եվ ոչ է տղայի հետ կապված ինչ-որ լուսավոր մի բան է լինելու, կամ այդ տղան է ձեզ ինչ-որ մի բան ասելու, որը ձեզ շատ կուրախացնի, ձեզ համար դա լուսավոր մի բան է, կամ այստեղ այդ տղայի հետ է կապված, այդ լուսավոր մի բանը իր հետ է կապված։ Եվ այստեղ վիճում եք երեկոյան եւ վիճելուց էլ ինչ-որ մի բան կուշանա, կամ ուշանում է դրա համար եք վիճում, կամ վիճում եք հետո կուշանա մոտապես 3 ամիս։ Կամ ասում են ինչ-որ մի բանը դեռ հիմա չի լինում, դեռ ուշանում է եւ դուք սկսում եք վիճել իր հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։